Top 7 հանրահայտ մարդիկ, ովքեր մահացել են սեքսի ժամանակ։ Առաջարկում ենք այցելել ժողովրդական բժիշկ YouTube-յան էջ և բաժանորդագրվել։ Այստեղ դուք կգտնեք զանազան ժողովրդական բաղադրատոմսեր, օրինակ ինչպես մեկ օրում ազատվել հազից կամ ինչպես պայքարել հոդացավերի դեմ։ Մազաթափություն, մազերի թեփ, կոտրվող եղունգներ և այլն։ Հղումը կգտնեք ներքևում։ Top 7 հանրահայտ մարդիկ, ովքեր մահացել են սեքսի ժամանակ։ Felix Faure, Ֆրանսիայի ամենալավ նախագահներից մեկը, ինչպես ասում են, նա մահացել է այն ժամանակ, երբ հանրահայտ խաբեբա Մարգարիտ Ստենհելը զբաղվում էր նրա հետ սեքսով։ Բղավոցներից օգնության հասած օգնականները փորձել են թաքցնել այն փաստը, որ նախագահը մահացել է սիրուհու ինտիմ քնշանքներից։ Սակայն ապարդյուն, շուտով ամբողջ աշխարհն իմացավ այդ մասին, և մինչ օրս էլ նրան հիշում են բացառապես այդ զավեշտալի դեպքով։ Կարլոս Մեծ, Ֆրանկների արքա, ով իր իշխանության օրոք միավորեց արևմտյան և կենտրոնական Եվրոպայի հսկայական տարածքներ։ Նա մի քանի երկրների ազգային հերոս է համարվում մինչ այսօր։ 72 տարեկան հասակում մի օր Կարլը սիրով էր զբաղվում իր օրինական կնոջ հետ։ Եվ հենց այդ ժամանակ մահը անակնկալ մատուցեց։ Այստեղ նույնպես փորձվեց թաքցնել սեռական հարաբերության փաստը և հայտարարվեց, իբր թագավորը մահացել է սուր ռևմատիզմից մի քանի օր տառապելուց հետո։ Յոհան Պապ 12-րդ, թվում է թե Հռոմի Պապ, սրբություն, որից դասեր է քաղում ամբողջ կաթոլիկ աշխարհը, բայց արի ուտես, որ նրանց հետ էլ է պատահում կազուսային բաներ։ Յոհան Պապը դաժանաբար ծեծվեց և սպանվեց սեռական զուգընկերու ու ամուսնու կողմից այն ժամանակ, երբ նա բռնացրեց իր կնոջն ու պապին սիրով զբաղվելիս։ Նելսոն Ռոքֆելլեր, ԱՄՆ փոխնախագահ և աշխարհի ամենաազդեցիկ կլաններից մեկի անդամ։ Նելսոն Ռոքֆելլերը հունվարյան մի երեկո որոշեց հետաքրքիր ժամանակ անցկացնել իր օգնական Մեգան Մարշակի հետ։ Ինտիմ հարաբերությունները կիսատ մնացին։ Նրա անվտանգության աշխատակիցները տեսան, որ փոխնախագահը մահացել է, հագցրեցին շորերը և նստեցրին, փորձելով թաքցնել իրողությունը։ Սակայն բժիշկները արձանագրեցին հետմահու պրիապիզմ, այդպիսով ջրի երես հանելով ողջ եղելությունը։ Պաուլո Պապ 2-րդ, եւս մեկ հոգեվորական մեր ցանկում։ Նրա ղեկավարած տարիներն անցան հանգիստ, սակայն ամեն ինչ փչացավ վերջին պահին։ Պաուլո Պապը մահացավ խայտառակ պայմաններում։ Նա սեռական հարաբերություններ ունեցել մի հոգևոր ծառա տղա երեխայի հետ, երբ մահը վրա հասավ։ Գուցե հենց դա էր նրա պատիժը։ Ատիլա, հոների առաջնորդը, հայտնի բարբարոս և հռոմի կործանիչ, շատ սիրալիր էր անկողնում, նա ուներ 7 կին և մի քանի տասնյակ սիրուհի։ Մի օր նա պատահաբար հանդիպեց 12-ամյա աղջնակի, որի անունն էր Հիլդա, և գայթակղությանը չդիմանալով տիրացավ նրան հենց նույն օրը։ Եվ հենց սեքսի ժամանակ Ատիլան մահացավ, այլ կերպ ասած, տիտանն ընկավ սիրուց։ Էրոլ Ֆլին, 20-րդ դարի հոլիվուդյան աստղ և 30-ից 40 թվականների ամերիկյան սեքս խորհրդանիշ։ Մի օր նա իր 15-ամյա ընկերու հետ մեկնեց Կանադա։ Թե ինչ է տեղի ունեցել, գաղտնի էր պահվում երկար ժամանակ։ Հայտնի էր միայն, որ Էդոլ Ֆլինը մահացել է սրտի կաթվածից հյուրանոցի համարում։ Միայն տարիներ անց նրա ընկերուի Բևերլին խոստովանեց, որ Էրոլը մահացել է սեռական հարաբերությունների ժամանակ։ Այսպիսին էր այսօրվա ցանց ինֆոն, բաժանորդագրվեք մեր ալիքին, քանի որ մենք միշտ ունենք հետաքրքիր թեմաներ ձեզ համար։ Այցելեք մեր Facebook-յան էջ, հավանեք այն, հասցեն կգտնեք ներքևում։ Առայժմ։